ասում է այս իշխանությունը, այս ընտրությունները ոչ լեգիտիմ են եւ մենք ցանկություն չունենք այս խայտառակ ձևով անցած ընտրությունները լեգիտիմացնել։ Մալադեց վրացական ընդդիմություն, այսինքն վրացական ընդդիմությունը մտածում է Վրաստանի մասին։ Դրանից կարող են վառօրինակ վեկալել ռոբասերժական բոզիս տղեքը, որոնք նստած են ազգային ժողովում, մանդատները պինդ խփած դոշներին, ծախեցին Արցախը, հայաթափեցին Արցախը, ոչ մի բացարձակապես օրենք չեն կարողանում անցկացնել, ոչ մի օրենքի դեմը չեն կարողանում առնել։ Մենք իհարկե այս ամենին ավելի մանրամասն կանդրադառնանք երեկոն Վարդան Ղուկասյանի հետ հաղորդման ժամանակ, մի փոքր ուսումնասիրելով ընթացիկ հետագա զարգացումները, բայց որպես քաղաքական ուժի ղեկավար ես միանգամից ուզում եմ հայտնել, որ մեր կուսակցությունը չի ճանաչում Վրաստանում տեղի ունեցած ընտրությունները, համարելով նրանք ընտրախախտումներով լի եւ ոչ լեգիտիմ։ Սա մեր հարևան երկրի, այսպես ասած, մասին մեր քաղաքական գնահատականը եւ կարծիքը։